Հետևում էի կայտվող ընթացի, մեր ուղեղն գործ ընկերների միջոցով, դեսպանական միջոցով, որտեղ դրանք հետ ամեր չէ կարողջան ամգստացնել, մեր ու ժամանակ շատ ժվար էր հասկանալ, թե ինչ լծավներով դա կարող է պարգավորվել, բայց դա նույն սկզբունքով արդեր ունենում, այսքան հավաքական միտքը կրկին ուրեմն ինքը աշխատում, որովհետև մի պահից պահ դարձավ, որ ուրեմն որոշակի հետաքրքրություն կա ձեր վերել մի անհատի կողմից, որը որ իրաշտը դա պահպանել է որպես տուն թանգարան, և մեր վերջին դրաներով այդպես էլ եղել է, այսինքն ձեր վերոնը դա պահպանել է որպես տուն թանգարան։ Միևնույն ժամանակ ես ուզում ասել, որ այդ խնդիրը որոշ երկրներ ունեն, և դրա միջամտելու եղանակը այս վերջերս օրինակ երևի հետևեցիք, որ շատ այդպես ամփոփ խոսվեց Ֆերինի բնակարանի ուրեմն աճումից, դժվարով աճող դիմանելու սկզբունքի, և նույն ձևով ուրեմն խոսում է, թե ինչ գործընթաց է գտնվում։ Մեր պարագայում ես կարծում, որ այս գործընթացը բարձրացավ, ավարտվեց, հիմա տեսնենք, թե մյուս դեպքերում ինչ ընթացքը ունենա։ Գիտեք ինչ կա, ես չեմ կարող ընդ վստահ այդ տեղեկությունները ասել, որովհետև ես չեմ տիրապետում, թե ինչքանով, այսինքն ինչ ա պատրաստվում այդ ամերիկացին անելու, բայց ես մոտակա ուրեմն իմ այցի շրջանակներում այդ հարցի շուրջ քննարկում եմ ունենալու, և ուզում եմ, որ ավելի հստակ տեղեկատվություն կբերեմ, բայց այսօրվա զաններով այդտեղ ֆունդ հանգարանի կարգավիճակը